օրն եք պահել։ Պապիկիս։ Մասնակցել է պատերազմին։ Մասնակցել է, բայց երկար չի հաջողվել կռվել, որովհետև 3-4 անգամ վիրավորվել է։ Հյուսիսային Կովկասից, հետո ուղարկել են տուն, քանի որ այդ ժամանակ նաև կինն է մահացել այստեղ Հայաստանում։ Ну, ուղարկել են։ Հումանիստական ակտ են կատարել։ Որքան կարևոր է հիշել ընդհանրապես պատմությունը, հաղթանակը։ Անչափ կարևոր է, որովհետև այդտեղ մենք շատ արյուն ենք թափել։ Բացի զոհերը, մենք մեր ոգին ենք ցույց տվել։ Այդ ժամանակ երևի առաջին անգամ հայոց պատմության մեջ մենք այդքան հզոր թշնամու միասին հաղթել ենք մեր ոգով։ Շնորհակալություն։